Հունիսի 2-ի գիշերը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի եւ մարզերը սպասարկող երկրորդ սպայական գումարտակի ծառայողները Երևանում իրականացրին ուժեղացված ծառայություն։ Մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններից պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 10 ավտոմեքենա։ Հայտնաբերվեցին հետախուզման մեջ գտնվող 7 թաղանթապատված դիմապակիով 1 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվեց նաեւ առանց վարորդական իրավունքի վկայականի մեքենավարող 3 անձ։ Նմանօրինակ ուժեղացված ծառայություն ները բարբերական են, վարորդներին հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության բոլոր կանոնները։